Այսօր կառավարության շենքի մոտ շտապօգնություն է ժամանել։ Բուժօգնության կարիք ուներ գործադիր մարմնի շենքի մոտ բողոքի ակցիա իրականացնող կոնդեցիներից Գարեգին Սաֆարյանը։ Մինչ Գարեգին Սաֆարյանի ինքնազգացողության վատանալը նա հասցրել էր հանավիճել Երևանի փոխքաղաքապետ Կամո Արեանի հետ։ 4 տարի է անոթ եվանենք։ Հիմա տնորեն անձամ կգա, ձեզ կլսի, եղավ։ Տնորենի հետ հանդիպել եմ, զրուցել ենք, հլա հասկանանք, ինչու՞մ նա բանը։ Այսօր կառավարության շենքի մոտ էին նաև բանակում խաղաղ պայմաններում զոհված զինծառայողների հարազատները։ Նրանք արձանագրում են. Տարիներ շարունակ իրենց պայքարի արդյունքում ոչինչ չի փոխվել, իրենց որդիների սպանությունները չեն բացահայտվում, քանի որ Սերժ Սարգսյանը չի կամենում։ Նախագահան մոտեցավ մեզ ճավերի ծայնքում այս օրը, հունվարի 27-ին 2011 թվականի, և խոստացավ, բայց մինչև այսօր ոչ մեկիս գործը չի բացահայտվել։ 5 տարի է նախագահը, ինչը փոխվեց, թող մինչև այսօր փոխեր, որ հիմա ժողովուրդը հավատար իրան։ Արամի 72-ից 80 Եկմալյան փողոցների խաբված բնակիչները նույնպես այն կարծիքին են, որ իրենց քնտրի լուծումը կախված է Սերժ Սարգսյանից։ Այդ մասին նրանք նամակ են տվել Հանրապետական կուսակցության պատգամավոր Կարինե Աճեմյանին, որը խոստացել է այն փոխանցել Սերժ Սարգսյանին։ Զայրացած քաղաքացիները զանգահարեցին Տիկին Աճեմյանին, որն էլ ասաց. Ես իրան չեմ կարողան խոսել, որտեղ ես անկած քաղաքացի զանգերով ինքան անտած զբաղված է։ Եթե դուք չեք կարող Իրենց բողոքը կառավարության շենքի մոտ հայտնելուց հետո խաբված քաղաքացիները երթով շարժվեցին դեպի Հանրապետական կուսակցության կենտրոնական շտաբ, որտեղ էլ անժամկետ նստածից հայտարարեցին։ Տաթևիկ Ազիզբեկյան, Սևակ Մեսրոպյան, IPFM։